Սա ուրեմն Նախիջևան քաղաքում եղած նույն վերաբերվող, նույն ահապետին վերաբերվող դամբարան եկեղեցին է։ This is the mausoleum church dedicated to or related to Noah. Որը պահպանվել էր մինչև 1940-ական թվականները։ Which survived until 1940s. Սա Նախիջևան քաղաքի կենտրոնում Սուրբ Գևորգ եկեղեցին է։ Saint Georg Church in the center of city of Nakhichevan. 19-րդ դարի 19th century. Նախիջևան քաղաքում կան նաև Սելջուկյան շրջանի մի քանի հուշարձաններ, թվով 7-ը։ Also some monuments from the Seljuk period in the city of Nakhichevan. Տեսնում ենք Մոմինա Խաթունի դամբարանը։ This is the mausoleum of Momina Khatun. Իմիջայլոց սիմը որ այցելելը այս տարածքները ուրեմն բարեկարգել էին եւ հայկական գերեզմանատներից բավականի շատ նյութեր, տապանակարերից խորացել եւ այլ բերել եւ այսպես ձևավորել էին։ Մասը հանգստյան գոտի է ինչ-որ։ When Stephen Sim visited this site, he photographed another a more modified view of the same place where some of the gravestones from the Armenian graveyard were being transported here and placed around this mausoleum, and now it's a leisure park. Նախիջևան քաղաքին անմիջապես կապված գյուղերից մեկն է Այլապատ գյուղի եկեղեցին։ City of Nakhichevan, Church Aylapat. 19-րդ դար 19th century. Սա նշանավոր ուրեմն Աստապատի Սուրբ Ստեփանոս վանքն է։ Famous Saint Stephanos monastery in the village of Astapat. Որը 7-րդ դարի հուշարձանի հիմքում հետագայում վերանորոգված մի քանի անգամ։ The foundation belongs to 7th century and later it was reconstructed several times. Այստեղից է նշանավոր լեզվաբան Մանուկ Աբեղյանը։ Manuk Aberian is a native of this village. Մենք տեսնում ենք այ վանքի մուտքը, եկեղեցու մուտքը, որը կողքին 977 թվականի վիմագրությամբ խաչքարն է։ Dating from 970 is an inscription underneath the Khachkar, and this is the entrance into the church. Աստապատի մյուս եկեղեցին է Սուրբ Վարդանը, Surp Vartan Church from the same Astapat. Որը փաստորեն 1966-67 թվականներին սովետական միության եւ Իրանի միջև In 1966, between Soviet Union and Iran, ուրեմն կառուցված Արաքսի վրա ջրամբարի պատճառով due to the construction of a reservoir on the river of Arax, այս գյուղը եւ Արաքսի մերձակա մի քանի բնակավայր մնացին ջրի տակ several settlements were covered with water, եւ այս եկեղեցին ջրի տակ մնաց ամբողջովին and this church also was covered with water. Երբեմն Արաքսի ջուրը որ պակասում է այս եկեղեցու գմբեթ այս հատվածի չափով երևում է մոտավորապես Once in a while, when the water level diminishes in the river of Arax, you can see the tip of the dome. Aznabերդի եկեղեցին է Church in Aznaberd. Որմանկարներ նույն եկեղեցուց Frescoes from the same church. 17 եւ 19-րդ դարի որմանկարներ Between 17th and 19th centuries. Թագադրման պատկերը The scene of coronation. Aznabերդի մյուս եկեղեցիներից մեկն է Փոքրացավալ եկեղեցին A smaller church in the same Aznaberd. Սա Օծոփի վանքն է Շահապուն գավառի 12-13th դարի Church dating from 12th-13th centuries. Նույն վանքը The same.
Շապոն գավառի Կժածոր գյուղի եկեղեցին։ Shapong district, Kazhatsor village is the church of the village. Նորս գյուղի եկեղեցին է Սուրբ Երրորդություն։ Village North, Holy Trinity Church. Խաչքար այստեղ կարգրեցված է 13-րդ դարի։ There is a 13th century Khachkar standing next to the entrance. Սա Ճահուկի Սուրբ Հովհաննես եկեղեցին է։ Saint Hovannes Church in Chahuk. Սա ևս կաթոլիկների դասնավայրերից մեկն է, այս բնակավայրը։ Again, this was inhabited by Catholics. Սա Քյոլքի եկեղեցին է, Սուրբ Գրիգոր, Saint Krikor, village court, 12-17-րդ դար։ 12th and through 17th centuries. Սա Գուքի վանքն է, այս է վանական համալիրը ավերակ տեսքով, այստեղ Խաչքարի մնացորդներ Ruins of monastery. գերեզմանատունը այս մասում The է, graveyard is in the background. 9-րդ դար, 11-րդ դար։ 9th century and 11th century. Ահա եկեղեցին է սա, մայր եկեղեցին է, այս մյուսը գրատունն է, The library. այս նաև ունի գավիթ սրահը սկզբի մասում։ And the gavit, which is a hall or gavit. 4 խորանի եկեղեցի է, խորանները այս 4 մասում են։ A church with 4 apses. Սա Գոմերի եկեղեցին է, Գոմեր գյուղի։ Village Gomer, the church. Եվ հետաքրքիր խաչքարներ այստեղ կան 12-13-րդ դարի երկու խաչքարներ արձանագրություններով։ Two interesting khachkars dating from 12th and 13th centuries with interesting inscriptions. Կան նաև աշխարհիկ շինություններ, ինժեներական կառույցներ, There are secular կամուրջներ։ structures, engineering structures, bridges. Տեսնում ենք Ազայի հնգաթռիչ կամուրջը, The bridge which over the river Aza, որը մինչև հիմա էլ գործում է։ and it's still working till now. Երնջակ գետի վրա կառուցված կամուրջներից մեկը Լաքաթարի գյուղի կամուրջն է։ A bridge in the village of Lakatar over the river of Yerenjak. Սա Շահկերտ գյուղի վրա Երնջակ դարձյալ գետի վրա կառուցված կամուրջն է 1551 թվականին արձանագրվել։ 1551, Shakert village again over the same river of Yerenjak. Սա Բիստ գյուղի կամուրջն է, Village of Pist, the bridge, 17-րդ դար։ 17th century. Նախիջևանի տարածքում, ինչպես նաև ողջ Հայաստանի տարածքում խաչքարերը բավականին շատ են։ Like the rest of Armenia, Nakhichevan region is very rich with khachkars. Մնացած արկա խաչքարերը սկսում են 9-րդ դարից։ They're starting with 9th century. Մենք տեսնում ենք Արմավաշեն գյուղի խաչքարը, գերեզմանատան խաչքարերից Armavashen village, the graveyard, one of the khachkars. 9-10-րդ դարի խաչքարերն իրենց Dating from the կազմված 9th, 10th centuries according to compositional characteristics. Սա Փարակա գյուղի գերեզմանատան խաչքարերից է դարձյալ Graveyard in the village of Paraka, again khachkar from the graveyard. 10-11-րդ դար։ 10th, 11th centuries. Դարձյալ Փարակայի խաչքարերից է։ Սրանք խաղողի քանդակներ են, հին խաչքարերին շատ բնորոշ իր կազմվածքով։ Very characteristic for older khachkars, also with grapes, with ornaments of grapes. Ամեն տեսնում եք Նորակերտի եկեղեցու Church of Norakert, շարվածքի մեջ օգտագործված խաչքարերից մեկը։ one of the khachkars was used for the masonry of the church. Հետաքրքիր է, այստեղ երկու արձանագրություն կա։ There are two inscriptions. Երկու արձանագրություն ունենք այստեղ։ Ներքևը միան թվականն է, որը բուն խաչքարի թվականն է։ Only the year is on the lower part of the khachkar. 7-րդ դարի տարեթիվ է, հետագայում 7th century is when the այս inscription says. մասը արդեն 10-րդ դարի The top inscription belongs to 10th century.
Սա շորոթում գտնվող եկեղեցիներից մեկի վիմագրությամբ խաչքարն է 924 թիվ։ Shorot Church inscription, Khachkar with inscription 914. Հասանագորություն այսպես, տեսեք, այս մասերում եւ այս մասերում է։ And the inscription goes around the Khachkar and in the lower part of it. Սա Մծկունի եկեղեցու որն դրված խաչքարերն է, Մծկունի Church, again Khachkar placed in the wall. Արցանագրությունը այս մասում է եւ այս մասում քայքայված է 1165 թիվ։ The inscription goes around the Khachkar and below in the lower part 1165 1165 is the date. Oh. Okay.